Տիկին Ավանեսյան, ինչ նորություն կա վիրավորում ստացած զինվորների առողջական վիճակից? Բարեբախտաբար նրանց առողջական վիճակը ամեն օր ավելի լավանում է եւ ծանր վիճակում գտնվող մեր պացիենտի վիճակն էլ օրեցօր ավելի կայունանում եւ դեպի ապաքինում ենք գնում։ Կյանքին վտանգ չի սպառնում որևէ մեկի։ Այլևս որևէ մեկի կյանքին վտանգ չի սպառնում։ Ում վիճակը որ թեթև էր դուրս է գրվել կամ վերականգնողական ընթացքի մեջ է, բայց ծարար եւ ծայրահեղ ծանր պացիենտները դեռ բուժման ընթացքի մեջ են։ Հիմա քանի վիրավոր է այս պայմանությամբ։ Եղել են 6 վիրավոր, որոնցից 3-ը դեռ ստացիոնար բուժական օգնություն են ստանում։ Ես չեմ կարող ասել դուրս են գրվել, որտեղ նրանք ծառայության մեջ են գտնվում, դեռ կարող է, այո։ Իսկ կարմրուկ իրավիճակը Հայաստանում հանդարտվեց։ Կարմրուկ իրավիճակը հանդարտվել է, դեռ լինում են, քանի որ մենք շատ ֆիլտրերը ստուգման խստացրել ենք եւ լայնածավալ նաեւ հետազոտական աշխատանք ենք անում, որ հնարավոր բոլոր դեպքերը հայտնաբերենք։ Իրավիճակը կայուն է այս պահին, բայց սա չի նշանակում, որ դրսից եկող ներթափանցող նոր դեպքեր չեն լինելու, ինչը եւս մեկ անգամ մեզ զգոնացնում է եւ մղում է, որ մեր բոլոր քաղաքացիները իրենց երեխաներին անպայման տանեն ազգային իմունիզացիոն ծրագրով նախատեսված պատվաստումներին։ Սա նշանակում է 1 տարեկան եւ այնուհետեւ արդեն 4 տարեկանից սկսած կարող են ստանալ երկրորդ դեղաչափը։ Նաեւ այն մեծահասակները, ովքեր որ ինչ-ինչ պատճառներով չեն ստացել կամ չեն հիշում, որ ստացել են նման պատվաստում, եւս կարող են դիմել պոլիկլինիկա եւ պատվաստել եւ ձերծ մնալ վարակվելու հնարավորությունից։ Նախար 17 բժիշկներ կան ձերբակալված, ձեր գնահատականը կատարված, խոսքը Medline-ի բուժանձնակազմի մասին է։ Դե, գիտեք, որ քննություն է ընթանում եւ այո, այդ ընթացքում նաեւ որոշակի բուժաշխատողներ հրավիրվում են հարցակրնության, ձերբակալներ եւս եղել են, բայց իմ տվյալներով մեծ մասը արդեն բաց է թողնվել։ Ես կարծում եմ, որ հնարավորինս այսպես արագ տեմպերով քնչական մարմինները իրենց լիազորությունների շրջանակներում կանեն ամենը, որ օր առաջ ավարտվի այս ամբողջ պատմությունը։ Արսեն Թորոսյանի ձեր հարաբերությունը հետ լարված է։ Ամենևին շատ լավ են։ Տիկին Ավանեսյան, 44-օրյա պատերազմից հետո մեր զոհվածին ծառայողների աճումներ կային հերթարանում։ Այդ դրա հետ կապված ինչ տեղեկությունների մական դեռ կան։ Որևէ իրավիճակի փոփոխություն չկա։ Ինչպեսին է հիմա պատկերը։ Ես ինչպես ասեցի, որ այսպես շեշտակի փոփոխություն այս առումով չունենք թվականակի նվազման, այո, դեռ ունենք աճուներ, որոնք որ կուղակավորված չեն։ Քանիսն էին դինամիկ։ Չեմ հրապարակի որևիցի։ Ինչ խնդիր է, որ մինչև այսօրը չեն ճանաչել։ Գիտեք, որ սա շատ զգայուն ցավոտ թեմա է եւ ցավոք սրտին հարազատները չեն ընդունում արդյունքները, որոնք որ ուրեմն գիտականորեն եւ փորձակնության առումով վիճարկելի էլ չեն, դրանցից շատերը բազմաթիվ անգամ այլ երկրներում էլ նույն արդյունքներն են ցույց տվել, բայց այո, դեռ կան հրաժարվողներ։ Այսպես չեմ կարող հրապարակել։ Շնորհակալություն։